Ja, gegenüber Chasnank. Ուրեմն ասացի շատերը հավատում են, սիրուն են հավատում, տեսնում եմ, սիրուն են հավատում, տեսակ-տեսակ, շատ, նորարար, նորաձև, գեղեցիկ, հնարամիտ, բայց եկեք նայենք խոսքին, ունենանք բաղ մեր անձերում. Սա թերևս ամենակարևորն է այսինքն։ Ինչպիսին կարանք լինենք, անենք եւ այլն, դա մեր անձնական ճանապարհն է, բայց մեր քրիստոնեություն, մեր քրիստոնեության դավանությունը մեզանից այլ որակներ է պահանջում։ Շատերը հավատում են, ասեցի, հենց այսպես են հավատում, ուղղակի հավատում են, սիրուն հավատում են, բայց չեն ապրում, այլ պրոցեսից, այլ պրոցես չտեղափոխվեցին, կամ տեղափոխվեցին, տեսան, որ պահանջները գուցե շատ են, ցիլեր, վերջին հաշվով մի թույլ բան չի լինել աղ, մի թույլ բան չի, լինել օրինակ, շարունակել մինչև վերջ, շարունակել, ապրել սեփական անձով լինել օրինակ, սեփական անձը դնել մարդկանց համար։ Մենք պետք է քրիստոնյաներս այսօր ուզում հայտարարություն անել, պետք է դադարենք համար մեկ թշնամին այսօր, գուցե չհավատաք, սատանան չի, բայց մեր ինքնա իրացմամբ, ինքնա բավարարումամբ դադարենք զբաղվել, մենք պետք է ուրանանք մեր անձը, ուրանանք մեր անձը, ապրենք դիմացինի համար կամ հանուն դիմացին, եւ վերջինը, սա գուցե օգնի, այսօր ինչքան էլ որ Եվրոպան խելագարվելը, շատ հասարակություն, այս աշխարհը, ինչու միայն Եվրոպան խելագարվելը, շատերը կան, որ ձայն են հանում, որոշ բրիտանական ազգաբաններ, խոշոր կարկառուն դեմքեր, այսօր լուրջ թմբկահարում են, որ իզուր մենք այդ բերեցինք տոլերանտ, բերեցինք այդ ազատ, ավելի ազատ, ավելի ազատ, ավելի ազատ, կանանց, տղամարդկանց, այդ գենդերային, այդ բոլոր բարիերները, բոլոր ամենը ջարդեցինք, եկեք կրոնի քրիստոնյաների վրա լուրջ ազդեցություն չգործացենք, եկեք թույլ տանք նորից քրիստոնյաները, եկեք նրանց չփոխենք, պատկերացնում եք նրանք համաձայն են, որ ինչ-որ ձև կարողացել են ազդել եկեղեցու վրա, եւ եկեղեցու վարկանիշը, ԴՆԹ-ն, նրա ֆունկցիան, այդ աղի ֆունկցիան փոխվել է, եւ այսօր շատեր ասում են, եկեք այդ սխալից, այդ հիմարությունից ազատվենք, եկեք հնարավորինս թույլ տանք, որ քրիստոնյաները նորից աճեն, որտեղ ինչքան շատ լինեն նրանք մեր շուրջը, այս փտում, այս փտախտը կվերան։ Սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք քեզ, որ դու հենց այսպես կոչեցիր լինել աղ, ոչ թե աղի նման ինչ-որ անհասկանալի զանգված, ոչ թե աղին պատճենահանող մարդ, գոնե հանուն այն վկայության, որ մեր երակներում աղա շրջում, հանուն այս վկայության, Տեր, քո առաջագործության կատարյալ ֆորմ բանաձևի, հանուն այդ ամենի, Տեր, որ խոսում ա մեզ, մենք շնորհակալ ենք քեզ, որ մեր անձերի մեջ ևս, Տեր,
տվել ես քեզ, տվել ես քո խաչը, ուրանալ մեր անձը, սա լավագույն ճանապարհը, ուրանալ մեր անձը, վերցնել մեր խաչը և հետևել քեզ, սա է, չկա այլ բանաձև, մեր հնարամտությունների ետևից չէ։ Հիսուսի զորավորանով ես դատապարտում եմ ամեն սուտը, ամեն կեղծը, քանդում եմ ամեն պատճեն Հիսուսի զորավորանով։ Ահ, քո եկեղեցու, քո ժողովրդի մեջ Հիսուսի անունով, ամեն դիմակը հանդես թող կորչի Հիսուսի անունով։ Վերցրու կրկին մեզ, օգտագործի կրկին մեզ, Հիսուսի անունով։ Մենք չենք պարտվի և չենք նահանջի Հիսուսի անունով։ Մենք չգիտենք պարտություն, որտեղ քեզ գիտենք Տեր, քո այս հավիտենությունը գիտենք սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ, որ քո խոսքով կրկին սթափեցնում ես Տեր, և կրկին մեզ մեր կոչումն ես խոսում, մեզ մեր անձն ես վերադարձնում Տեր, Հիսուսի անունով։ Համբուրում ենք քեզ, համբուրում ենք ոտքերդ Տեր, շնորհակալ ենք ամեն բանի համար, թող այս խոսքը քո Սուրբ Հոգու միջոցով շաղաղվի, բացվի մեր մեջ, և ամեն պատնեշներ, ամեն ամրոցներ գերվեն, ջախջախվեն, կրկին, կրկին ու կրկին ջախջախվեն, ամեն սուտ, ամեն սատանայի ճար հյուսվածքներ ջախջախվեք Հիսուսի անունով։ Քրեզ սոմաթի կալանայա, քրե դոլորոմասայա, քրե քելեքեթայա, շնորհակալ եմ քեզ Տեր, օրհնյալ փառավոր Աստված, օգնին ընել եսպիսի քո եկեղեցին Տեր, մեզ բոլորիս, աղոթում եմ բոլոր մեզ լսողների, Հիսուսի անունով, լինենք աղ, ահա որ էր վերջի համարը, անպետք աղը անգամ անպետքը աղբի համար, և ականջ ունեցողը, պիտի որ արդեն լսեց, ամեն, կտեսնենք։